ունեմ։ Եկեք մենք էլ դինոզավրերով զբոսայգի կառուցենք եւ անվանենք դինոզավրերի աշխարհ։ Միտքն իհարկե լավն է, բայց որտեղից մեխանիկական դինոզավրեր գտնենք։ Ո՞ւմ է պետք մեխանիկականը, եթե մենք իսկական դինոզավրեր ունենք։ Շինարարության համար կօգտագործենք հին ցախանոցի տախտակները, իսկ այստեղ մուտքի մոտ այցելուներին կդիմավորի թրակը։ Քանի որ իմ ժպիտն ամենահամայիչն է, մուտքի մոտ ես կկանգնեմ։ Բայց իմ ժպիտն էլ է համայիչ։ Մի վիճեք, մուտքի մոտ ես եմ կանգնելու, ես ամենակաղակավարին եմ։ Շնորհակալություն և բարի ախորժակ։ Չէ, մի չէ, քաղաքավարի, ես քեզնից 100 անգամ ավելի շատ քաղաքավարի բառեր գիտեմ։ Հիմա կասեմ խնդրեմ եւ բարի գիշեր։ Բարի լույս, շնորհակալ եմ եւ հաճելի էր ծանոթանալ։ Անգիտոր, մենք մեծ զբոսայգի կկառուցենք, բոլորի համար էլ տեղ կլինի։ Հավանիր այս տեսանյութը և մենք ավելի հաճախ կհայտնվենք։ Իսկ ես երկու հատ էլ կուտեմ, հանգիստ։ Իսկ ես երեք։ Չէ, քո մեջ երեք արքայախնձոր չի տեղավորվի։ Ես էլ շատ դանդաղ կուտեմ, ասեք մի շաբաթ։ Ափսոս, որ մի հատ էր, շատ համեղ էր։ Ինչ, համեղ ու մի հատ արքայախնձոր տատիկներ գնել, բանջարեղեն է, կամ էլ միրգ։ Խայտաբղե արքայախնձոր, խոտանման բույս, համացանցում է գրված, ինքս եմ կարդացել։ Ես էլ եմ խոտանման բույս ուզում։ Ես էլ։ Այո, բոլորս էլ ուզում ենք։ Էլ արքայախնձոր չկա։ Բա որտեղ է։ Մենք ենք կերել։ Այդպես էլ գիտեի, այդպես էլ գիտեի։ Մի բան մտածեցի, մեր արքայախնձորից տերևներ են մնացել, կարող ենք տնկել ու նոր արքայախնձոր աճեցնել։ Տերևներ, որտեղ են, բերեք շտապ տնկենք։ Այստեղ արքայախնձոր չի աճի, պայմաններ են պետք։ Ահ, ուրեմն կստեղծենք։ Ջերմություն է պետք ու շատ ջուր։ Մենք ջերմոց կկառուցենք։ Սա Լեոպոլդ երկրորդ արքայի պալատական ջերմոցն է, կարող ենք կրկնել։ Բայց սա հսկայական պալատ է։ Հետո ինչ, մենք Լեոպոլդից ինչով ենք պակաս։ Արձաններն էլ են լինելու։ Տրակին կկանգնեցնենք կոճղի վրա, կլինի արձան։ Դե հերիք է, արձաններ պետք չեն։ Պալատը կկառուցենք ժամանակակից նյութերից։ Մետաղյա խողովակներ են պետք, ապակի։ Ոյս, որտեղից ենք ճարելու։ Գյուղի եզրին նոր տուն են կառուցել ու լիքը շինարարական աղբ է մնացել։ Ճիշտ է, տատիկն էլ բողոքում էր, երբ են սա այստեղից հավաքելու։ Հա, մենք էլ կհավաքենք, արքայախնձորն էլ կտնկենք։ Տուրբոզավրեր առաջ։ Հետաքրքիր է, ես կասեի շատ հետաքրքիր է։ Հրակ, պատրաստիր հիմքը։ Տոր, փխրեցրու հողն ու լճի ուղղությամբ խրամատ փորիր, թրակը կշարի խողովակները, դրանք ջրելու համար են։ Տուրբոզավրեր առաջ։ Աջ, ձավ, չէ աջ։ Ենպես լավ եմ, շատ լավ եմ։ Իսկ ես, ես էլ եմ ուզում օգնել։ Դու մեր գլխավոր շտաբը կլինես։ Աջ, այ, այդպես շատ լավ, բարձրացրում ես։
Հիմա հիմա կորձողերը պետք է խրես հողի մեջ։ Տոր, խրամատը կփորես մինչև լճակը, բույսերին ջուր է պետք։ Շատ էլ նման ստացվեց։ Ուրա, մեզ մոտ ամեն ինչ ստացվեց։ Բատերևները երբ ենք տնկելու, երբ։ Հենց այսօր էլ կտնկենք։ Իսկ արքայախնձորը երբ է աճելու, վաղը, հա? Չէ, զեր, պիտի մի քիչ սպասես։ Ոչինչ, ես պատրաստ եմ, կջրեմ, կխնամեմ ու կսպասեմ։ Ես քայլերի ձայն եմ լսում, թաքնվեք։ Ես ինչ է, որտեղից հայտնվեց ես հրաշքը։ Մենք էլ չգիտենք, եկանք, տեսանք էստեղը, երևի ոչ մեկինն էլ չի։ Իրոք, շատ լավ է, տեսնում եմ արքայախնձոր է կաճեցնում, ես էլ լոլիկ կտնկեմ, լիկը տեղ կա։ Ահա, հիմա էլ լոլիկ պիտի ջրեմ, գոնե արքայախնձորի պես համեղ է։ Սեղմ իր գրանցվել կոճակը ու նա իր տուրբոզավրերի նոր սերիաները։ Մեկ, երկու, երեք, չորս, հինք, ես գալիս եմ փնտրելու։ Բուլ, անկի, զեր, դո, տրակ, ու կատյա, կարող եք չթաքնվել, ես ձեզ գտա։ Իսկ Իպոլիտ նուր է։ Իպոլիտ, որտեղ ես։ Ինչ տարօրինակ ծառ է, երեխաներ, այստեղ ինչ եք անում։ Մենք պահմատացի ենք խաղում։ Տարօրինակ է, շատ տարօրինակ է։ Ով է հաշվում։ Բաց կթողնեմ անոթաչու սարքն ու կիմանամ, թե ինչ տարօրինակ բաներ են կատարվում մեր անտառում։ Լավ, տեսնենք, թե որ կոճակն է։ Այ, սպասիր, կանգան, սպասիր, ուր, էյ։ Ահա, ո, ա, ո, ա, Եստեղ ես, ես էլ ամենտեղ քեզ եմ փնտրում։ Հետաքրքիր է, ձեռն ուր է կորել։ Չի կորել, խրվել է ծառի մեջ։ Պետք է օգնենք նրան, դիմացիր ձեր, հիմա քեզ կփրկենք։ Տեսնենք, երևի ստիպված եմ փոխել մարդկոցը, կամ զսպանակները, կամ պտուտակները, կամ էլ բոլոր մասնիկները։ Ինչ? Եպե, ուր է, դերան, սպասիր։ Ահա, ուր։ Oh.
հաշվարկներս մի փոքր սխալ դուրս եկան։ Համբերենք, ես հիմա նրան կազատեմ։ Մի կողմ քաշվեք, խնդրում եմ։ Ես գլուխս պտտվում է, կարող եմ նստել։ Եթե մեկն էլ շրմփա, այդքան կոշտ չի լինի։ Գիտեմ, թե ինչու մեզ մոտ ոչինչ չի ստացվում։ Որովհետև չենք նախաճաշել, հը՞։ Որովհետև առանձին-առանձին ենք գործում, ոչ թե միասին։ Ես մի միտք ունեմ։ Տուրբոզավրեր, առաջ։ Հորենք էստեղ, բայց նախ տեղափոխենք ծաղիկը։ Հրախ, տար ընտեղ, հիմա օգնենք տորին։ Տոր, խոշեր է պնեպետք։ Տոր, ավելի խորը փորիր, անկի իչեց ու կերը մեզ պարանը պետ։ Դո գնացինք։ Հաշիր։ Նախ սա զերը չի, հետո էլ եղև դին եսքան երկար չեր։ Բրնվեցիր չարջը չի։ Էլի պահ մտոց եք խաղում։ Ահա։ Հեյ։ Չեք պատկերացնի, թե գլխիս ինչ փորձանք էր եկել։ Ուրեմ ինձ համար հանգիստ։ Ուզում ես նոր սերիաներն առաջինը դիտել։ Սեղմիր գրանցվել կոճակը։Ցնցող լուր, քաղաքից ոչ հեռու անտառում, զբոսաշրջիկները նկատել են դինոզավր հիշեցնող հսկայական կենդանու։ Ինչի մարություն ասես կհորինեն, բայց ամեն դեպքում ձեր հայրիկը մյուսների հետ միասին կգնա անտառ ու կփնտրի այդ խորհրդավոր կենդանուն։ Պետք է զգուշացնել տուրբոզավրերին։ Շնորհակալություն, տատիկ։ Տատիկ, շնորհակալություն։ Իսկ դու ինձ հետ կմնաս, էլի շիլան չես կերել։ Այստեղ չեն։ Հո չեն գտել։ Չէին հասցնի։ Հա, այստեղ եք, մենք էլ ձեզ էինք փնտրում, դուք պիտի փախչեք։ Ինչ է եղել։ Ձեզ մարդիկ են տեսել, նրանք վախեցած են։ Ու ձեզ են փնտրում, գուցե կողքի անտառում թաքնվեք։ Ոնց հեռանանք, սա մեր տունն է։ Արդեն հազարավոր տարիներ։ Այո։ Կատյա, արի նրանց ասենք, որ դինոզավրերը վտանգավոր չեն։ Մեզով կհավատա, ուղակի կարկել են անտառ գալ։ Մարդիկ չպետք է իմանան մեր մասին, մենք միշտ թաքնվել ենք և կշարունակ ենք թաքնվել։ Հասկացա, մենք նրանց կվախեցնենք միայն ձևականորեն, պետք է խաղալիք դինոզավր սարքենք։ Կարծում ես մեծերը խաղալիքից կվախենան։ Բոլորը կմտածեն, որ տեսնողը խաղալիքն իսկականի հետ է շփոթել։ Ապրես, պետյա, շատ լավ բան ես մտածել։ Ձեզ իրոք թվում է, որ այս արարածը կարող է ինչ-որ մեկին վախեցնել։ Իսկ ինչ չես հավանում, թրակ։ Ավելի շուտ անմեղ գազանիկ է հիշեցնում։ Եթե ռետինից լինի, հետո լողավազանում կխաղանք։ Ուրիշ առաջարկ ունես։ Եկեք տիրանոզավր սարքենք։ Ինչո՞ւ։ Ա, ով ասաց։ Էլ ինչ։ Դե լավ, թող տիրանոզավր լինի։ Ինչ գեղեցկություն։ Ա, հիմա բոլորը կսարսափեն։ Դե ասեք, ինչից եք ինձ պատրաստելու։
Մենք անտարում ենք, նայեք ձեր շուրջը, անտարն էլ կմաքրվի։ Ճիշտ է, Կատյա, դու հանճար ես։ Դե, կտրված ծառերից։ Ես օգնում։ Օ, որպես մոդել ես ավելի օգտակար կլինեմ։ Քթիցը ստրած է։ Մի փչացեք, հեռու։ Գտան սարսափելի գազանին, անտարի բացատում էր, ինչ-որ մեկը փայտից էր քանդակել, իսկ զբոսաշրջիկները կարծել են, թե դինոզավր է։ Հայրիկը ընկերների հետ քանդակը բերել են քաղաք ու տեղադրել են հրապարակում։ Ամեն ինչ ստացվեց։ Քեթրակին ցույց տանք, նրան դուր կգա։ Սեղմիր գրանցվել կոճակն, մենք ավելի հաճախ կհանդիպենք։ Այ եսպես, ստացիր, հիմա ինչ կասես։ Շատ ապրես, հիմա ոնց ենք հանելու։ Եղինջը ծակծկում է։ Տատ, վերջապես երբ ենք կտրելու ես զզվելի եղինջի թուփը։ Ինչեր ես խոսում, եղինջն աշխարհի ամենաօգտակար բույսերից մեկն է։ Օրինակ ես չգիտեի։ Իսկ գիտեք, թե եղինջից ինչ ամեղ կերակուրներ են պատրաստում։ Ապուրներ, աղցաններ։ Ուզում եմ, եղինջով աղցան եմ ուզում։ Կստանաս քո աղցանը։ Ես գնացի խանութ, իսկ դուք առայժմ պաղպաղակ կերեք, բայց չափը չանցնեք, թե չէ կհիվանդանաք։ Ուրա, պաղպաղակի մեջ եղինջ չլցնենք, օգտակար է։ Մինչև տատիկ եկալը մենք մի քիչ կփորձենք ու վերջ։ Իսկ ձեռքներդ լվացել եք։ Պաղպաղակը պետք է դանդաղ ուտել, թե չէ կոկորդը կցավի։
Ինչ է կատարվում էստեղ։ Մենք ուղակի մի քիչ համտեսեցինք։ Երեխան մի ամբողջ թույլ պաղպաղակ է կերել ու հիվանդացել է։ Պոչի շրջանում մի տեսակ դող եմ զգում։ Ապցի! Տեսար, զգուշացնում էի, չէ։ Իսկ հիմա երկուսը տել հիվանդացել եք։ Մենք գնում ենք օգնություն կանչելու, իսկ դու, եթե պետք լինի, կթաքնվես ծածկոցի տակ։ Բա ոտքերը ինչ ենք անելու, այն երևում է։ Ոտքերս մատով անգամ չդիպչեք։ Ապցի! Թորնիկս, քեզ համար մեղրով թեյ եմ բերել։ Տեսնես ակնոցներս որտեղ եմ թողել, այսպես ոչինչ չեմ տեսնում։ Երեխայի ոտքերը սառել են, ամբողջովին կապտել են։ Այ, մեկ ոտք, երկու ոտք, երեք ոտք, չորս ոտք, չի կարող պատահել։ Մեկ ոտք, երկու ոտք, երևի աչքիս է երևում։ Առողջացիր ու հերիք է դեմքը ծամածրես։ Ասում եք մի դույլ պաղպաղակ է կերել ու հիվանդացել է։ Հիվանդ վիճակում զերը թրչող սարքի վերածվել չի կարող։ Վայ, ահա որ է, տատիկը կարող է տեսնել նրան։ Արագ վազենք տուն։ Տուրբոզավրեր, առաջ։ Հիվանդ լինելն ինձ նույնիսկ դուր է գալիս։ Բոլորը խնամում են, անհանգստանում են քո մասին։ Երևի մի շաբաթ էլ հիվանդ մնամ։ Ուրեմն սա է մեր հիվանդը։ Բարեկամս, ես շատ հիվանդ եմ։ Ամեն ինչ պարզ է, ձերը շտապ օգնության կարիք ունի։ Խնդիր չկա, հիմա կկազմակերպենք։ Ինչ եք անում, ինձ ուր եք տանում։ Միլիոնավոր տարիներ դինոզավրերը եղինջը որպես դեղաբույս են օգտագործում։ Օգնում է բոլոր դեպքերում։ Չէ, ինչ եղինջ, չեմ ուզում։ Ոչ! Ընտրեմ, ասում էի, չէ, հիվանդը մի անգամից առողջացավ։ Հիվանդությունը սպասելի նահանջեց։ Գտա, վերջապես ակնոցս գտա։ Ինչ լավ է, հիմա նորից ամեն ինչ տեսնում եմ։ Չի կարելի ծիծաղել հիվան դինոզավրերի վրա, պարզ է։ Հավանիր այս տեսանյութը և մենք ավելի հաճախ կհայտնվենք։ Տեսնես սա ում մեքենան է։ Երևի դինոզավրերն են սրանով խաղացել, հետո փչացել ու էստեղ է մնացել։ Օխ! Չէ, սրա նման ջարդ ու խուրդ եղած բանը դժվար էլ աշխատի, դե կանգնիր ու քո դինոզավրերին սպասիր, որ գան ու քեզնով խաղան։ Թե դու ինչ խաղալիք, այս սա է իսկական խաղալիքը։ Ոնց էլ անես այսքան արագ չես քշի, քեզ նման ժանգոտ բեռնատարից միլիոն անգամ լավն է։ Հա՞, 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 հա
կործանված եմ, ինձ քիչ առաջ մարդ տեսավ։ Պիպի շատ գրքեր կարդաք, օգնեք տատիկին, հավաքեք սենյակը, լսեք ծնողներին։ Սոնա տատիկ, գիտես որ ինչ եմ տեսել, գիտես որ իմ անաս կգժվես, խելքդ կթրցնես։ Ինչ? Դինոզավր, մեծ, հսկա դինոզավր։ Ախր, էս ինչ եք անում։ Չէ, անհնար է, այդ հեքիաթները տատիկին կպատմես, իսկ ես շատ լավ գիտեմ, որ մեր անտառում մի հին բեռնատար է կանգնած։ Հին բեռնատար, իսկ դինոզավրեր չեն լինում։ Հենց այդ բեռնատարն է, մեկ էլ հուպ դարձավ դինոզավր։ Ահա, հետո էլ հաստատ թրչող փիղ դարձավ։ Փիղ չէ, դինոզավր։ Դե լուրջ եմ ասում, այ այսքան մեծ բեռնատար էր, մեկ էլ հոպ դարձավ դինոզավր։ Չի կարող պատահել, ախ, գիտնականները վաղուց գտած կլինեին, ախ, վերջ տուր, մեր անտառում անհնար է դինոզավր թաքցնել։ Էյ, ինչ ես անում, հերիք է։ Գնացեք անտառ, մի լավ զբոսնեք, տեսեք ինչ լավ եղանակ է, ես էլ կհանգստանամ ձեզնից։ Հիմա ես քեզ ցույց կտամ, գնացինք։ Դե, ուր կորան քո փափլիկ դինոզավրիկները։ Հիմա, արագացրու։ Հա, բա ոնց, հեյ, դինոզավր, կուկու։ Դու խապլանի մեկն ես, Պետյա, մի բան ես հորինելու։ Հեչ էլ խապլան չեմ, համ բեռնատար կար, համ դինոզավր։ Երևի լրիվ ես խելքը թրցրել, շատ հետաքրքիր էր, իսկ հիմա գնանք տուն։ Վայ, նայի, բռնվիր Իպոլիտ։ Իպոլիտը կխեղդվի, ինչ անենք։ Ես լողալ չգիտեմ։ Ես էլ։ Ուրա, դինոզավրերը։ Լսեք հրամանս, բոլորն անցնեն փրկարարական աշխատանքների, հետախույզներ առաջ։ Ես դրա։ Ի՞նչ։ Շատ խորն է։ Աբա ոնց, էլի ամեն ինչ ինքս պիտի անեմ, առանց ինձ ինչ էի անելու։ Դե հիմա արի ու այսքանը փորի, խեղճ դժգոհիկ։ Դա բավարար չի, մեկ է, շատ խորն է։ Իսկ դու ասում էիր, որ ես խապլան եմ։ Հիմա կարող եք պատմել։ Ուրեմն այսպես։ Սեղմիր գրանցվել կոճակնով, մենք ավելի հաճախ կհանդիպենք։